Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Ժամանակին երկու հարևան հողակորձներ կային։ Եղանակը չոր էր, արևը գիզիչ էր եւ իրենց թաշտերը չորցած էին։ Առաջին հողակորձը աղոթեց Աստուծո եւ աղոթքեն վերջ դունը նստավ։ Երկրորդ հողակորձը ինքալ աղոթեց Աստուծո, որ Աստված անձրև ուղարկե, եւ երբ աղոթքը ավարտեց, ոտքի ելավ, թաշտ գնաց, մաքրեց թաշտի փուշերը, հողը գագուղցուց եւ ապա սերմեր ցանեց։ Հարևանները ձիծաղեցան իր վրա։ Բոլորն ալ խնդացին, ասելով, որ բարաբի ինչ սերմեր գցանես, երբ անձրև չկա։ Երկու այս հողակորձները աղոթեցին, բայց մեկը միայն անոնց մե կորձ կատարեց։ Օրեր անցան, երբ Աստված անձրև ուղարկեց, այն հողակորձը, որ ոչինչ ռավ իր թաշտի մեջ, անձրևը քալումպես թաշտը ցեխի վերածվեցավ։ Իսկ այն հողակորձը, որ աշխատեցավ, փուշերը մաքրեց հողը գագուղցուց, փորեց եւ սերմանեց, անոր թաշտը գանաչցավ եւ սկսան այդ ցամված հունդերը աջիլ։ Այս բապության փարոյական տասը այն է սիրելներ, որ այո ամենքս ալ գաղոթենք եւ հաջող մարդիկ սիրելներ աղոթքի շատ ժամանակ կանցնեն, բայց իրենց աղոթքին համար ոչ մեկ կորց չեն տաներ։ Չէ որ ամենակարողն Աստված մեզի կյանք տվավ, չէ որ Աստված մեզի սիրելներ իմաստություն տվավ, չէ որ Աստված մեզի կարողություններ տվավ, որպեսզի մենք կարողանանք աշխատանք տալ։ Ամեն ինչ Աստուծո օրհնությամբ կլա, սակայն նաև մարդը պետք է կործե։ Առանց կործելուն աբարթյուն կմնան իր բոլոր չանքերը։ Հաջող սիրելիներ, մենք ամենքս ալ ստրուգը դարձած ենք, քերին դարձած ենք մեր մտքին, որտեղ մեր մտքի մեջ բազմաթիվ թեական հարցումներ կան։ Հաբա եթե այդպես լա, բավոր եթե այդպես է, այս բավորները, այս եթեները մեր մտքին մեջ այնքան կմեծնան, որ մեզ իրենց գաբանքներուն դակ կարդեն, ու մենք աբարթյուն կմնանք։ Որքան կարևոր է սիրելներ աղոթել եւ կործել։ Հակոբոս դիարնեղբայրը, որուն դոնն է այսօր, ավակ դոներեն մեկը մեր եկեղեցվո դարվան վերջին շաբաթը, գսե իր քրած նամակի երկրորդ գլխու 17-րդ, 20-րդ եւ 26-րդ համարներու մեջ։ Հավատքը առանց կործի մեռած է։ Հավատքը առանց աշխատանքի աբարթյուն է։ Հետևաբար սիրելի քույրեր եղբայրներ, ինչ բանի համար որ գաղոթենք, այդ բանին համար պատրաստվենք։ Եթե գաղոթենք վերանորոգության համար, սկսենք վերանորոգվել։ Սիրելիներ, եթե մեկ քայլը մենք առնենք, մնացյալ քայլերը Աստված ինքը կդարե։ Անարակ որդին առաջին քայլը արավ թեպի իր հոր վերաթարցը, մնացյալ բոլոր քայլերը հայրը արավ եւ վազեց, փաթվեցավ իր որդին։ Անոր բատմուջան հագցուց, անոր ոտքերուն գոշիկ անցուց, անոր մադին մադանի անցուց, ճաշկերույթ կազմակերպեց եւ ասավ զավակս գործված էր գտնվեցավ, մեռած էր ողջնցավ։ Ահա սիրելի քույրեր եղբայրներ, որքան կարևոր է, որ այս իսնագի ժամանակաշրջանին, երբ կպատրաստվենք Քրիստոսի
սուրբ ծնունդը թիմավորելու, ինչպես սիրելիներ, երբ երեխամը պիտի ծնի տան մեջ, ընտանիքի բոլոր անդամները, բարեկամները մոտիկ, հարազատները կպատրաստվին։ Այն որ մայր պիտի դառնա, երեխային համար սենյակ կպատրաստե, հագուստներ կպատրաստե, մարդիկ նվերներ կբերեն։ Ահա նույն ցևով սիրելիներ Քրիստոսի սուրբ ծննդյան համար պատրաստվենք։ Պատրաստություն տեսնենք ոչ թե համաթամ սեղաններ բանալու, պատրաստելու, համաթամ ջաշեր պատրաստելու, այլ պատրաստվենք սիրելիներ մեր հոգիները մաքրելով, մեր մեղքերը խոստովանելով, որբեսի երբ Տերը ծնի, ուզե ծնել նաև մեր սրտին մեջ, եւ ոչ թե մեր սիրտը, մեր հոգին այնքան սպաղած լա, այնքան լեցուն լա, որ Պետրեմի դուներում պես, Պետրեմի հյուրանոցներում պես դեղ չլա դիրոջ համար։ Դերը խոնար սիրտ կուզե։ Դերը հեզ մարդ կուզե։ Եվ երբ որ խոնարեցնենք մեր սիրտը, ահա սիրելիներ ադիգա արդեն իսկ աշխատանք է։ Այդ ժամանակ է որ Դերը մեր սրտի մեջ կծնի։ Հետևաբար միայն աղոթողներ չլանք, այլ աղոթող ու գործողներ լանք։ Եվ այդ ժամանակ մեր գդարած աղոթքին ու գդարած գործի արդյունքը պիտի տեսնենք, Աստուծո օրհնությունը պիտի վայելենք։ Այս թողլած այսօրվան առավոտյան նախաճաշը եւ մտածելու դերիկ տվող այս խոսքերը, որբեսի ամենքս, թե որբես ազգ, թե որբես ընտանիք, թե որբես անհատ, աղոթենք ու պատրաստվենք վերանորոգության համար։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։